Ես այս պահին գտնվում եմ քաղաք Երևան, Մամիկոնյանց փողոցի վրա գտնվող քննչական կոմիտեի շենքի հարևանությամբ։ Այստեղ հավաքվել են բազմաթիվ հայրենակիցներ, քաղաքացիներ՝ ի պաշտպանություն Միքայել Սրբազանի, ով այսօր այստեղ ձերբակալվել է շինծու քրեական գործով, հայտարարության համար, որը արել էր 2023 թվականին, եւ հիմա հանկարծ այսօր հիշել են եւ Միքայել Սրբազանին ձերբակալել են։ Այստեղ ոստիկանական հոծ շարքեր են իհարկե, ինչը վկայում է երկու բանի մասին։ Առաջինը վախերն են, երկրորդը այդ վախերի հետ սերտորեն փոխկապակցված մի կարևոր հանգամանք, ակնկալիք մեզ համար, որ այստեղ շատ քաղաքացիներ են գալու, շատ քաղաքացիներ են գալու ի պաշտպանություն մեր եկեղեցու լուսավոր հայրերից մեկի՝ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի, եւ ի պաշտպանություն արդարադատության, ի պաշտպանություն Սահմանադրության, ի պաշտպանություն խոսքի իրավունքի, ի պաշտպանություն Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ձեզ էլ նույնպես կոչ ենք անում գալ այստեղ, այստեղ լինել։ Եղանակը հով է, տրամադրող է, օրը ուրբաթ է, այնպես որ կարծում եմ շատ հարմար ժամանակ է, որպեսզի մեր անձով ներկա լինենք այստեղ եւ պլյուս մեկ լինենք այս կարևոր գործընթացին։ Սա մեր արժանապատվության համար պայքարն է եւ մենք չպետք է սպասենք, չպետք է սպասենք իրավիճակի այնքան հասունացմանը, որ մենք պարզապես վերջում գանք միանանք։ Մենք պետք է լինենք, խիզախություն ցուցաբերենք եւ լինենք կարևոր պրոցեսների լոկոմոտիվը։ Ինչ բան, երբ մարդու իրավունքների Սիրով կսպասեմ բոլորիդ։ Առայժմ։ Վահան Հովհաննիսյան։